Բարիօր, դուք դիտում եք դիսկուրսը եւ այսօրվա թողարկման ընթացքում մենք քննարկելու ենք Ղարաբաղյան հակամարտության շուրջ առաջիկա հնարավոր զարգացումները մեր հյուրերի քաղաքական եւ միջազգային հետազոտությունների հայկական կենտրոնի փորձագետ Ռուբեն Մեհրաբյանի եւ քաղաքական վերլուծաբան Թաթուլ Հակոբյանի հետ։ Շնորհակալություն մեր հրավերը ընդունելու համար։ Վերջին ամիսներին հատկապես ավելի հաջողակացել են փորձագիտական շրջանակներից, նաև քաղաքական շրջանակներից պնդումները, որ առաջիկա, այսինքն ընթացիկ տարվա ընթացքում Ղարաբաղյան ճակատում սրացում անխուսափելի է, ավելին հնչում են պնդումներ, որ պատերազմը անխուսափելի է, քանի որ գործընթացը փակուղում է եւ ըստ որում պատերազմը կարող է լինել ավելի լայնամասշտաբ եւ ավելի երկարատև, քան ապրիլյան քարորիա պատերազմը։ Պարոն Մեհրաբյան, ձեր գնահատմամբ որքանով են առկա հիմքեր նման կանխատեսումներ անելու համար։ 2017-ը իմ գնահատականով դա չափազանց ռիսկային տարի է լինելու բոլոր առումներով, քանի որ հնարավոր պատերազմի հավանականությունը, հա, սնուցող գործոնները աշխատում են, այսպես ասենք, ողջ թափով։ Դա նախ եւ առաջ Ռուսաստանի շարունակող զինամատակարարումներն են Ադրբեջանի, առաջինը, երկրորդը Հայաստանի ռեակտիվ դիվանագիտությունը, այսինքն մի տկար, մի խայտառակ դիվանագիտություն, որը փաստորեն չի սպասարկում Հայաստանի շահերը, այլ զբաղված է միայն, այսպես ասենք, հերթապահ հայտարարություններ տիրաժավորելով եւ նաեւ ինչ-որ առումով պրոպագանդայով, բայց ոչ ավելի, եւ կարկանեմ, չի սպասարկում Հայաստանի Հանրապետության ազգային շահերը։ Երրորդը, դա արևմուտք Ռուսաստան հակամարտության ֆոնին, այնուամենայնիվ արևմուտքի կողմից հետխորհրդային երկրներում ռազմավարության բացակայությունն է, որը շարունակվում է մինչ օրս։ Եվ այս ամենը նաև հնարավորություն է տալիս Ռուսաստանին այս կոնֆլիկտը, այդ թվում նաև այս կոնֆլիկտը պահել իր կառավարման տիրույթում եւ ինքնուրույն որոշել, թե թեժացման ինչ աստիճան է պետք այս պահին, հա, կամ հաջորդ պահին, կամ մի ամիս հետո, վեց ամիս հետո։ Եվ այս հարցում նրան իհարկե դաշնակցում է Ադրբեջանը։ Եվ Ադրբեջանը, Ռուսաստանի շահերը սպասարկում է, այսպես ասենք, մեծ հաջույքով, որովհետև Ռուսաստանի շահերը ուղղված են ոչ թե Մինսկի խմբում որպես համանախագահ այդ խմբի աշխատանքին աջակցելուն, այլ ուղղված է այդ խումբը ընդհանրապես ասպարեզից հանելու եւ Ղարաբաղի հակամարտության կարգավորումը, ուրեմն այս ԵԱՀԿ եռանախագահության ֆորմատից տեղափոխել ռուս-թուրքական գործարքի հարթություն։ Եվ այստեղ խոչընդոտն իհարկե Հայաստանի դիմադրությունն է, որովհետև այս ամենը հնարավոր կլինի միայն եւ բացառապես հայկական շահերի հաշվին։ Հայաստանն առայժմ դիմադրում է դրա։ Լավ է դիմադրում, չի ասի, մեղմ ասած ոչ, հա, այստեղ նաև կարելի է մանրամասնել, թե ինչու եւ ինչպես։ Ես կարծում եմ, որ մեծ հաշվով նաև այսօր Հայաստանի ձեռքում է այդ հնարավորությունը խուսափելու պատերազմից, բայց դրա համար Հայաստանը պետք է վերագնահատի սպառնալիքները, իրերը կոչի իրենց անուններով, ելնելով այդ վերագնահատված սպառնալիքների պատկերացումներից, կառուցի համապատասխան քաղաքականություն եւ իր պարանոցն ազատի այսպես կոչված պարտավորություններից Ռուսաստանի առաջ։ Սա է ճանապարհը, որը Հայաստանին թույլ կտա խուսափել, բայց սա էլ եմ ասում, սա շանս է, իսկ եթե սա չարվի, ապա երաշխավորված է, որ ֆատալիզմին տրված Հայաստան ուղղակի գնալու եւ թաթախվի պատերազմի մեջ ուղղակի անկանխատեսելի հետևանքներով, որովհետեւ այսօր Հայաստանը հասկանալի չէ միջազգային հանրության համար, այսօր Հայաստանը հետաքրքիր չէ միջազգային հանրության համար, այսօր Հայաստանը դիտարկվում է որպես Ռուսաստանի կույրաղիկ,
Եվ Ռուսաստանի հետ ունեցած միջազգային հանրության խնդիրներում ոչ թե խնդրի լուծման մի մաս, այլ խնդրի մի մաս, հա։ Եվ վերաբերմունքն էլ համապատասխան, այսպես ասենք։ Սա պետք է փոխվի։ Արմատապես եւ ելեմ ասում, ժամանակը սկսել է իր հետ հաշվարկը, եթե կուզեք։ Շնորհակալություն, պարոն Հակոբյան, ձեր գնահատականը եւ նշված հիմքերին ինչպիսի կարող եք ավելացնել, նաեւ հաշվի առնելով տարեվերջյան դիվերսիայից հետո եղած արձագանքը, հա, եւ ԵԱՀԿ Մինսկի խմբի եւ ՀԱՊԿ ղեկավարի այդ կառույցում տեղի ունեցած զարգացումները։ Գիտեք, ես կարծում եմ, որ պատերազմի զսպման կամ արգելքի երեք հիմնական, իմ կարծիքն է, սա երեք հիմնական գործոն կա, որը միշտ զսպում է նոր պատերազմի կամ նոր հնգորի, ասենք, թե ավելի երկարատև նոր պատերազմի հնարավորությունը։ Առաջինը դա ակտիվ դիվանագիտությունն է։ Երբ որ կա ակտիվ դիվանագիտություն, կարևոր չէ, որ ասենք այնպիսի վիճակի մեջ չլինեն կողմերը, որ շատ մոտ լինեն լուծմանը, բայց երբ որ կա բարձր մակարդակի, արտգործնախարարների մակարդակով անընդհատ դիվանագիտական գործընթաց, ինչպես օրինակ 97-իներ, 98-իներ, 99-ից 2001-ի վեստներ, ինչու ոչ Ռամբույեներ, հա, եթե սա կա, սա ինքնին արդեն նվազեցնում է բանակցը, պատերազմի հավանականությունը, որտեղ կողմերը հույս ունեն, որ բանակցային ճանապարհով հնարավոր է լուծման հասնել։ Այսինքն ակտիվ դիվանագիտությունը պատերազմի զսպման կարևորագույն գործոններից մեկն է։ Երկրորդ գործոնը, որ ես կնշեի, սա ըստ կարևորության ես չեմ նշում, պարզապես իրար հետևից եմ նշում, երկրորդ գործոնը իմ կարծիքով այն է, որ Ադրբեջանը, եթե ապրիլյան պատերազմից հետո կրկին վստահ լինի, որ կարող է թեկուզ որոշակի հաջողության հասնել, եւ եկեք մենք մեզ չխափենք, այո, ապրիլյան պատերազմում սարսափելի ծանր թանկ գնով, բայց այնուամենայնիվ Ադրբեջանը գոնե հոգեբանորեն հասել է հաջողության։ Ես չեմ ասում Հայաստանն ու Արցախը պարտվել են, ոչ բոլորին, բայց Ադրբեջանը գոնե իր ներսում, իր ընկալումով հասել է հաջողության, ինչքան էլ որ ասենք օգտագործվի որ դե ռազմավարական առումով, մարտավարական առումով դրան կարևոր չէ, սա ասում էր Սերժ Սարգսյանը, Վահրամ Բաղդասարյանն ասում էր ամայի տարածք, ամայի տարածքներ են, եւ այլն, եւ այլն, հա, վերջերս էլ մեկ այլ ձևակերպում մտա, որ երկու կարտոֆիլի դաշտ, որը շատ վիրավորական է, գոնե գիտեք ինչի համար, այն երիտասարդների համար, որոնք մինչև վերջ կռվեցին այդ հողի համար։ Երկրորդ գործոնը սա է, որ երկրորդ զսպիչ ուժը հետևյալն է, Ադրբեջանը եթե վստահ լինի, որ կարող է հաջողության հասնել, կասկած չունեմ, որ սկսելու է նոր ռազմական ավանտյուր, ասենք, ինչ ուզում ենք ասել։ Եվ երրորդը, սա արդեն իմ կարծիքով ամենագլխավորն է, դա հետևյալն է, Ադրբեջանը եթե վստահ լինի, որ էլի 5 օր, 10 օր, 20 օր ռուսները չեն խառնվելու, ես չեմ ասում ռուսները մեզ պաշտպանելու, պարզապես կանխատեսելի լինի Ռուսաստանի կեցվածքը, որովհետև հիմա մենք ինչքան էլ որ ասենք, եւ դա ճիշտ է իհարկե, որ ասում ենք, որ Ադրբեջանին մատակարում է զենք զինամթերք, այնուամենայնիվ Ադրբեջանի համար էլ է Ռուսաստանը անկանխատեսելի գործընկեր, ասեմ, թե պետություն, ասեմ։ Սա ես երեք հիմնականը, բայց իհարկե ես համաձայն եմ Ռուբենի ասացների հետ, ավելացնեմ, չափազանց կարևոր է նաև, թե ռուս-թուրքական այս մերձեցումը ուր կտանի, եւ արդյոք ինչպես 20-ական թվականներին շատերը ասում են, դեն ժամանակ պայմաններն էին տարբեր, իհարկե միշտ էլ պայմանները, հարևանությունը, ուժերը տարբեր են լինում, բայց ես միշտ զուտ զգոնության համար միշտ սիրում եմ այդ 20-ական թվականների դեպքը բերել, երբ որ կրկին Հայաստանը թողնվել էր ճակատագրի քմայքներին, իսկ ռուսներն ու թուրքերը այդ դեպքում բոլշևիկներն ու քեմալականները վճռեցին Հայաստանի ճակատագիրը։ Սա մենք կարող ենք անմանել արդեն չորրորդ կարևոր իրականություն։ Բայց համաձայն եմ նաև, որ 2017-ը բարդ տարի է լինելու, անկանխատեսելի տարի է լինելու, որովհետև մենք չգիտենք նաև, թե ինչ զարգացումներ են սպասվում, չափազանց կարևոր Ռուսաստան-Միացյալ Նահանգներ Թրամփի նախագահության շրջանում, այնպես որ Հայաստանը պետք է չափազանց, այսպես ասեմ, չափազանց ուշադիր հետևի, ոչ միայն հետևի իրադարձություններին, այլ պետք է կատարի քայլեր, այսինքն չպետք է սպասի իրադարձություն լինի, հետո նոր
օրինակը տամ, մեկ եւ սրանով ավարտեմ այս հարցին, հա, Ադրբեջանը հարցակվի, հետո մենք նոր իմանանք, որ առաջին գիծը լավը չի, նոր առաջին գիծ կառուցենք, այսինքն մենք արձագանքում ենք իրականությանը post-factum. Այսինքն ակտիվ, այլ ոչ թե ռեակտիվ, հա, ակտիվ։ Նայես դրա հետ կապված, եթե ցույլ կտակ, ուշագրավ էր, որ օրինակ նույն Մինսկի խումբը փաստորեն վերջին դիվերսիային դեկտեմբերի 29-ի երկու շաբաթ ուշացումով արձագանքեց։ Մենք ուզում եմ հիշեցնել, որ ապրիլյան պատերազմի, հա, օրերին էլ շաբաթ կիրակի էր, ոչ աշխատանքային օր էր, եւ մի քանի օր ուշացումով վերստին եւ Ֆրանսիայից եւ Միացյալ Նահանգներից եղան արձագանքները։ Բայց անդրադառնալով այս տարվա ընթացքում կարևոր գործոններին, մենք գիտենք, որ տարին նախընտրական է Հայաստանում, սովորաբար նախընտրական, հա, իրավիճակներում կարծեք թե բանակցային գործընթացը եւ այդ ուղղությամբ զարգացումները սառեցվում են։ Ինչ է կարծում, ահա, այս գործոնը ինչպես կարող է անդրադառնալ էսկալացիայի վերսկսման հավանականության վրա։ Այնուամենայնիվ եմ կարծում, որ ընտրությունների գործոնը որևէ ազդեցություն կունենա Ղարաբաղյան կարգավորման կամ հենց Ղարաբաղյան կոնֆլիկտի վրա ուղղակիորեն։ Բայց այնուամենայնիվ նախընտրական ֆոնը, այսպես ասենք, կլանում է մեծ քաղաքական ռեսուրս իշխանության կողմից, եւ ամբողջ խնդիրն այն է, որ այսօր իշխանությունը մտածում է ինչպես պահպանել այդ իշխանությունը, ինչը միանգամայն հասկանալի է եւ բացատրելի։ Եվ այս իմաստով նա ինչը կարևորի ավելի շատ, հա, որովհետև ռեսուրսը հասկանում ենք, դա սահմանափակ հասկացություն է, հա, եւ ինչպես այն կվերաբաշխվի։ Եվ սա կարծում եմ շատ կարևոր է։ Կարևոր է նաեւ, որպեսզի այդ ապրիլյան ընտրություններից Հայաստանը դուրս գա ուժեղացած որպես պետություն, ուժեղացած այն իմաստով, որ հասարակության եւ իշխանության միջև, այսպես ասենք, համաձայնության աստիճանը լինի հնարավորինս բարձր, դրանից շահելու են բոլորը։ Եթե մենք բացի հանրապետական կուսակցությունը, իմ կարծիքով, որը եթե գնա նման ռիսկային քայլի, այդ դեպքում ինքը հաստատ պարտ գոնե չի ստանա այն մեծամասնություն, ինչ որ ակնկալում է։ Ես ուզում եմ նաև մյուս կողմն էլ ցույց տալ, որ հանրապետական կուսակցության անդամներն ունեն ընտանիքներ, եւ նրանք Հայաստանի հանրապետության քաղաքացիներ են եւ ապրում են իրենց ընտանիքների հետ այստեղ, եւ խոսքը վերաբերվում է կենսական կարևորության հարցերին, որը վեր է այդ ամեն ինչից, թե դու ձեր կոնկրետ ընտանիքի հայրը կաշխատի որպես պատգամավոր, թե չի աշխատի որպես պատգամավոր։ Այն խոսքը սրա մասին է։ Ես այնուամենայնիվ հույսս չեմ կորցնում, որ այս անկալումը, հա, կհամակի բոլորին։ Հիմա վերադառնալով էսկալացիայի վերսկսման հնարավորության, հա, թեմային, ինչ եք կարծում, ձեր նկատառումները այս ընտրական, ուրեմն process-ը, ընտրական ֆոնը արդյոք հնարավոր է, որ ազդեցություն ունենա հակառակ տեսանկյունից? Մենք գիտենք, որ արտաքին թշնամու, հա, կերպարը արտաքին թշնամու հետ կապված այդ խնդիրները մշտապես իշխանությունների կողմից օգտագործվել են հանրության վրա որոշակի տրամադրություններ ձևավորելու առումով։ Մի բան ասեմ, որ շատերը զարմանան, բայց շատ վաղուց Ղարաբաղյան խնդիրը Հայաստանի ներքաղաքական այդ ընտրապայքարում լուրջ գործոն չէ, ավելին ասեմ, դա գրեթե չի քննարկվում։ Այդ հարցը գրեթե ընտրությունների ժամանակ որքան է զարմանալի, ինչի՞ չի քննարկվում։ Անգամ ասվում է, որ օրինակ, ասենք, Լևոն Տեր-Պետրոսյանը հեռացվել է իշխանությունից Ղարաբաղյան խնդրի պատճառով, այդտեղ էլ ես լուրջ խնդիրներ եմ տեսնում, միանշանակ այդպես չի, ուղղակի առիթ էր պետք Լևոն Տեր-Պետրոսյան հեռացնել եւ հեռացրեցին։ Հիմա ընտրությունները ինչ ձևով կարող են ազդել։ Ես կարծում եմ, որ շատ կարեւոր է այստեղ, թե Ռուսաստանը շարունակելու է արդյոք պնդել, որպեսզի Հայաստանը ընդունի այն ծրագիրը, որը մենք
լրագրողները, սփորձագետները անվանում են Լավրովյան պլան, Պուտինյան պլան, ռուսական պլան։ Հայաստանը, եւ միակ բանը, որ ես այս ռեժիմին պաշտպանել եմ, դա այն է, որ Հայաստանը ճիշտ է արել, որ ոչ է ասել ռուսական այս նախաձեռնությանը, որ ոչ թե նրա համար, որ դա ռուսական է, որտեղ դա լավ ծրագիր չէ, այն ծրագիրը, որ ռուսները բերել էին։ Եթե ռուսները շարունակեն ճնշումներ բանեցնել Հայաստանի վրա, եթե Հայաստանը շարունակվի անտեսված մնալ իր բարեկամների կողմից արևմուտքում, այդ դեպքում մտահոգություն ունեմ, որ Հայաստանի դիվանագիտական ռեսուրսները չեն բավարարելու, որպեսզի նա կարողանա ոչ ասել այս ռուսական նախաձեռնությանը։ Սերժ Սարգսյանը բավականին ազնվություն ունեցավ հայտարարելու, որ նոյեմբերի 17-ի հայտնի հարցազրույցում, որը հայկական լրատվամիջոցներում ուղղակի խեղդվեց, դրա մասին հնարավորինս փորձում են չխոսել, իսկ ես ամեն առիթով ես դրա մասին եմ խոսում, ասելով, որ տկազանում 2011-ին մենք պատրաստ ենք 7 շրջան վերադարձնել, բայց Ալիևը էլի 6, 7, 8, 9, 10 նոր պայմաններ առաջադրեց։ Ես մտահոգություն ունեմ, որ եւ նաեւ փորձն է ցույց տվել, որ Հայաստանը չկարողանա ունենալ բավականաչափ ռեսուրս, այսինքն չունենալով ներքին լեգիտիմություն, այսինքն չունենալով հայաստանցիների աջակցությունը, ոչ ասի այդ ռուսական նախաձեռնության, այնպես որ եթե ռուսները, այսպես ասեմ, շատ ճնշեն, հնարավոր է, որ Ղարաբաղյան բանակցություններում դեկում լինի, իհարկե ոչ հոգուտ մեզ, հնարավոր է տեղի ունենա ստատուս քվոյի նոր փոփոխություն, և ռուսները այստեղ կան որպես արդեն ռազմական ճանապարհով ստատուս քվոյի փոփոխություն։ Դժվարանում եմ դա արդեն ասել, որովհետև չի բացառվում, դժվարանում եմ ասել, որովհետև ռուսներն ինչ են ասում, ասում են միջանկյալ կարգավիճակին ձեզ տալիս, որը շատ մոտ է անկախությանը, բայց անկախություն չէ, դրա դիմաց դուք տալիս եք այս շրջանները։ Հիմա, չգիտեմ, քանի որ Հայաստանում նույնիսկ ոչ միջանկյալ ձևով, այլնենց, տալիս եք եւ վերջ։ Եվ ամենից գիտեք վտանգավորն ինչն է Հայաստանում եւ անհասկանալի, որ այս թեման այս տասնքանի հեռուստաընկերություններում քննարկման առարկա չի դառնում։ Չի քննարկվում։ Եթե որևէ մեկն էլ բերանը բացում է քննարկելու, չէ, միանգամից կապի տակը, դու Ղարաբաղը ծախում ես, դու դավաճան ես։ Չեն թողնում այս անհանդուրժողականությունը, չի թողնում, որպեսի բանավեճի ճանապարհով մենք որոշակի, ես չեմ ասում բանավեճ սկսելով տալիս ենք Ղարաբաղը կամ տարածքները, հասկանում եք, ես դա չեմ, ես ասում եմ, որ մեր մոտ չկա բացակայում այդ էլեմենտար, այդ կուլտուրան, մշակույթը, քաղաքական դիսկուրսի քննարկումների, ավելին ասեմ, անգամ փորձագետների շրջանում Ղարաբաղյան կարգավորման բանալի, ինչ որ իմաստով, այո, ես համաձայն եմ ռուսների, դե Լևոն Տեր-Պետրոսյանին չեմ ուզում ցիտել, Լևոն, ես կարծում եմ, որ ինչ որտեղ ռուսների ձեռքում է, եւ նրանք հատկապես արևմուտքի այս պայմաններում, որ արևմուտքը ֆրուստրացիայի պայմաններում, արևմուտքի դա շատ մեծ հավանական է, կրկին ինձ հիշեցնում է 1920-ական թվականները, երբ որ մեր դաշնակիցները բրիտանացիներն էին, հետո մեկ տարի անց Վիլսոններ ամերիկացիներն են, երբ որ մենք թուրք Քեմալ բոլշևիկյան այդ հարվածների տակ, երբ որ անկախությունը կորցնում էր, եւ մեր առաջին հանրապետության այրերը ասում էին, բա դուք մեր դաշնակիցներն էիք, բրիտանացիները, եւ ասում էին, որ իսկ ով ասել, որ դուք մեր դաշնակիցներն եք, հասկանում եք։ Այս իմաստով իհարկե նաև Սերժ Սարգսյանը ապրիլից հետո, հիշում եք, այսպես խոստովանության պես մի բան նա հայտարարեց, որ մենք չունենք հզոր հովանավորներ, կարելի էր հասկանալ դաշնակիցներ, բայց ինչևէ շատ է խոսվում պատերազմի, հա, վերսկսման հավանականության մասին, եւ տպավորություն է, որ հանրությանը այս խոսակցություններով այսպես փորձ է արվում պատրաստել, որ անխուսափելի է պատերազմի վերսկսումը, բայց չի ասվում այն մասին, թե ինչ է արվում դա կանխելու համար։ Դուք նշեցիք, թե ինչ պետք է արվի, բայց ներկայումս արդյոք դες համար այնուամենայնիվ տեսանելի չեն որոշակի քայլեր, որոնք արվում են կանխելու համար նոր էսկալացիան։ Ռազմատեխնիկական առումով, որքան որ ինձ է հայտնի, ուրեմն զինված ուժերում բավականին մեծածավալ աշխատանքի արված ապրիլ ամսից այս կողմ
եւ դա փաստ է։ Հարցի ռազմատեխնիկական կողմը ընդունելով, հա, ըստ արժանավույնի, պետք է նշել, որ նաեւ ես կարծում եմ, որ ռեզերվի պատրաստման աշխատանքներն են ամենայն դեպս մեզ հայտնի չեն, ինչ է արվում, խոսքը վերաբերվում է ռազմակազմակերպական աշխատանքների մասին, որովհետև մենք իրավունք չունենք մատների արանքով նայել այս սպառնալիքներին, երբ Ալիևը Երևանն է համարում ադրբեջանական հող, չգիտեմ, հին քաղաք, մեկ մյուս, այդ ուրեմն այդ հիվանդ մտքերին մենք պետք է լուրջ վերաբերվենք, որ դա ասում է լայն հանրությանը եւ ասում է պաշտոնապես եւ ասում է ամենաբարձր մակարդակով եւ չի արժանանում որևէ ռեակցիայի, որովհետեւ չի արժանանում որևէ ռեակցիայի նախ եւ առաջ Հայաստանի կողմից։ Հայաստանը ինչ կարող է անել։ Ես ավարտեմ միտքս, իսկ քաղաքական առումով գոնե այս դեկտեմբերյան սրացումը ցույց տվեց, որ Հայաստանի ղեկավարությունը ընդհանրապես որևէ հետևություն չի արել։ Ավելին ես հոդված գրեցի, որը վերնագրեցի հետևյալ ձևով, որ Հայաստանը նորից կանգնեց ռուսական փոխի վրա, հա, այն իմաստով, որ հետո նույն այդ ռուսական փոխի կոթով ստանալով սեփական ճակատին եւ ելի դաս չկարող։ Կներեք, եթե մեր արտաքին քաղաքականության, տնտեսական քաղաքականության, ներքին քաղաքականության նույնիսկ, հա, անվտանգության քաղաքականության, պաշտպանական քաղաքականության մեջ մեր համար թիվ 1 դաշնակից Ռուսաստանն է, ապա մեզ էլ թշնամի պետք չէ, հասկան։ Շատ լավ, ունի Հայաստանը նման տարբերակ այս ժամանակահատվածում անելու։ Դա ամենաբարդ հարցն է, որը կրկին ցավալիով են չի քննարկում Հայաստանում։ Ես էլ եմ համաձայն, ես իհարկե ավելի միշտ ես փորձում եմ ուրիշ բառապաշար օգտագործել եւ իմ, այսպես ասեմ, սիրելի բառապաշարը սա է, որ Հայաստանը շղթայված է ռուսական շղթաներով եւ տեղ չունի գնալու, հա, սանձերը ռուսների ձեռքում են։ Դրա համար պետք է անել քայլեր։ Հիմա էլ են արվում քայլեր, բայց արվում են քայլեր, որպեսզի այդ սանձերը ավելի ձգեն ռուսները։ Այսինքն Հայաստանը պետք է փորձեր բալանսավորել իր արտաքին քաղաքականությունը։ Հիմա բավականին խորացել է եւ ես հետ դարձի ճանապարհը շատ դժվար եմ պատկերացնում, բայց անդառնալի չէ։ Ոչ անհավանալի։ Հա, անդառնալի չէ, բայց դրա համար պետք է ունենալ մի իշխանություն, որը իր հետևում զգում է իր ժողովրդի շնչառությունը, այլ ոչ թե ռուսական ցուրտ շնչառությունը։ Սա շատ կարևոր է։ Այն իշխանությունը, կլինի դա Սերժ Սարգսյանը, Ռոբերտ Քոչարյանը, Տեր Պետրոսյանը, կապ չունի, երբ որ զգա, որ իր թիկունքում զգում է հայի շունչը, ինքը իր արտաքին քաղաքական հարցերում կարող է ոչ ասել ռուսներին, այլ ոչ թե մի դիշերվա ընթացում գնալ թուղթ ստորագրել ու հետո էլ արդարանալ, բա ոնց կարայի ձեր կարծիքը, ասենք, հարցնեի մի դիշերվա ընթացում, այսինքն փաստորեն խոստովանեց Սերժ Սարգսյանը, որ մի քանի րոպեի ընթացքում Պուտին իրեն կանչել է եւ ասել է, թուղթը պետք է ստորագրես, ինքն է ստորագրել եւ մենք հայտնվեցինք այնտեղ մի կառույցի կազմում, մի կառույցում, որը միայն անուն ունի, որը ոչ տնտեսական կառույց է, ոչ քաղաքական կառույց է, ոչ միություն է, որը մի անհասկանալի բան է, բայց եթե ձևակերպում տանք, դա ռուսական, կայսերապաշտական, այսպես ասեմ, բան է, էլիս, այդ ինչ-որ սիլուետի նման մի բան։ Բայց այդ սիլուետն էլ, եթե դրա մյուս արտացոլանքը նայենք ՀԱՊԿ-ի տեսքով, մենք տեսնում ենք, որ գնալով ավելի ցցում ու տեսանելի են դառնում այն խնդիրները, որոնք առկա են Հայաստանի համար, տարական, փաստորեն կանոնակարգային ռոտացիոն փոփոխությունը, հա, քարտուղարի գլխավոր, Հայաստանին չի հաջողվում հասնել արդեն երկրորդ անգամ եւ արդեն ասում է, որ առհասարակ չի լինի։ Ինչ կա աբսուրդը, գիտեք, նաեւ ինչու՞ն է այդ կառույցի, որ այդ կառույցի բոլոր անդամները, գրեթե բոլոր անդամները աշխատում են հոգուտ Ադրբեջանի։ Աշխարում երևի նման նախադեպը չունեցող կառույց է սա,
Կունույն այդ հապկը, նույն եվրասիական տնտեսական միությունը, որի անդամների մեծ մասը կամ զենք են վաճառում Ադրբեջանին, կամ պաշտպանում են Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, կամ հանուն ինչ-ինչ նպատակների սիրաբանությամբ են զբաղվում Իլհամի հետ եւ ոչ միայն։ Հասկանում եք, սա մի աբսուրդ կառույց է, որի մեջ հայտնվել է Հայաստանը, բայց այստեղ կրկին հարց է գալիս. Ո՞վ է մեղավոր։ Միշտ պետք է մենք լրագրողները, փորձագետները, քաղաքագետները միշտ սեղանի վրա պահեն։ Արդյոք եթե մենք գնայինք դեպի ՆԱՏՕ, կամ այսպես ասեմ, ոչ ասեինք ռուսներին, ասելու որ մենք նեյտրալ ենք, արդյոք դրա գինը չէր լինելու Արցախն ու ազատագրված տարածքները։ Սա էլ է հարց, որը մենք պետք է միշտ քննարկենք, բայց մենք տեսնում ենք մի շատ ակնհայտ միտում, դա Հայաստանի ամեն օր դեպի ռուսական շղթայումն է, այդ շղթայումը ավելի այսպես նեղացումն է, սա է խնդիրը։ Շատ լավ, եւ ամփոփելով մեր զրույցը, կարծեք թե տարբեր հաշվարկներով փորձագիտական, տնտեսագիտական, Ադրբեջանում տնտեսական վիճակը, այսպես կրախը հասունանալու է 2018 թվականին, եւ Հայաստանի իշխանությունները, մասնավորապես փոխարտգործնախարար Շավարժ Քոչյանը մի առիթով նշեց, որ 2017 թվականն է լինելու այն փուլը, երբ Ադրբեջանը այսպես փորձելու է գնալ առավելագույն քայլի, եւ մեզ պետք է դիմանալ այս 1 տարի։ Ինչ եք կարծում, որովհետև դրանից հետո արդեն ըստ էության չի կարողանա Ադրբեջանը անել քայլեր, ինչ եք կարծում այս առումով, այս 1 տարվա ընթացքում մենք կկարողանանք դիմանալ եւ դիմագրավել ամեն դեպքում այդ վտանգին։ Իհարկե ես կիսում եմ Շավարժ Քոչարյանի գնահատականն այդ իմաստով, կկարողանանք թե ոչ։ Հայաստանն ունի բոլոր նախադրյալները կարողանալու համար։ Իսկ կարողանանք թե ոչ, կախված է լինելու մենք այդ հնարավորությունները կօգտագործենք թե ոչ։ Եթե կօգտագործենք, ապա կասկած չունեմ, որ Հայաստանը պատվով դուրս կգա այս փորձությունից։ Պարզապես կասկած չունեմ կրկնեմ։ Հայաստանն ունի դրա համար բոլոր հնարավորությունները։ Բայց եթե հաշվի ենք առնում, որ այսօր Հայաստանի պետական ինստիտուտները, որոնք օժտված են քաղաքական պատասխանատվությամբ, և վարում են այդ քաղաքականությունը, այդ քաղաքականությունը վարում են ուրեմն օգտակար գործողության չափազանց ցածր գործակցով, և ցավոք սրտի դա չի արժանանում համապատասխան քաղաքական գնահատականի, քաղաքական ուժերի հետ։ Նախ եւ առաջ ես միշտ եղել եմ և մնում եմ այն մտածմանը, որ Հայաստանի հաջողությունները և անհաջողությունները նույնպես սկսվում են ներսից, և հետևապես իրավիճակ փոխելու համար մենք երկիրը պետք է մաքրենք աղբից, նախ եւ առաջ քաղաքական աղբից, ովքեր ապաքաղաքական լինելով տեղ են զբաղեցնում քաղաքական դաշտում և փորձում են ինքնահրամցնել հասարակությանը, հա, որպես քաղաքական սուբյեկտներ, ել եմ ասում, այդ տնայնագործությունը պետք է ի վերջո վերջ տալ։ Հայաստանի թշնամին Հայաստանի ներսում է, եւ այդ թշնամին կոռուպցիան է, կշարակելությունն է, անարդար ընտրություններն են, անպատասխանատվությունն է, եւ այդ ամեն ինչը բերում է նրան, որ մենք ներսից թուլանում ենք։ Մեր բոլոր խնդիրների լուծումը Հայաստանի ներսում է, եւ եթե մենք կարողանանք լավ Հայաստան ունենալ ներսից, ավելի այսպես են պատրաստված կլինենք այն սպառնալիքներին, որոնք կան Հայաստանի Հանրապետության նկատմամբ, նկատին եմ այդ ատամ կրճտացնող մեր հարևանները։ Ես կարծում եմ, որ այն ամենայնիվ ռազմական իմաստով, աշխարհագրական իմաստով մենք վատ դիրքերում չենք, բայց ինձ մտահոգում է, մտահոգել չասեմ, մի բան է ինձ միշտ հետաքրքրում կամ մտահոգում, որը կրկին չի քննարկվում։ Եթե Աստված մի արած է, պատերազմ սկսի, կա հաշվարկ, թե մենք Հայաստանը ինչքան կարող է դիմանալ։ Բավականին խնդրահարույց է եւ մտահոգությունների տեղիք է տալիս, բայց հուսով եմ, որ այնուամենայնիվ Հայաստանի պատասխանատուները, անկախ նրանից նրանք ժողովրդի քվեով են եկել իշխանության թե ոչ, նրանք այնուամենայնիվ այս հարցերին ունեն պատասխաններ, եւ վստահ եմ, որ նրանք մեզ կասեն, որ այո, Հայաստանը պատրաստ է երկարատև դիմադրության, եթե Ադրբեջանը գնա նման սադրանքների։ Միայն այդպիսի Հայաստանն է կարող ոչ ասել Ռուսաստանից եկող անպարկեշտ առաջարկություններին, այդպիսի Հայաստանն է, որ կարող է լինել արժանապատիվ գործընկեր արևմուտքի համար և Ռուսաստանի համար,
առաջին հերթին եւ պատասխանատու գործընկեր Վրաստանի եւ Իրանի համար եւ դառնալով այդ պրոբլեմ տարածաշրջանային պրոբլեմների ուրեմն լուծման մաս, այլ ոչ թե պրոբլեմ ինքնին։ Այսքան։ Շնորհակալություն հիշեցնեմ, որ այսօր հյուրընկալել էին քաղաքական եւ միջազգային հետազոտությունների հայկական կենտրոնի փորձագետ Ռուբեն Մեհրաբյանին եւ քաղաքական վերլուծաբան Թաթուլ Հակոբյանին։ Ինչ հանդիպում։